Բարի երեկո, հարգելի ռուսաստանցիներ, երկրում ստեղծված իրավիճակը հարցազրույցի տաղավարում այսօր քննարկելու ենք տնտեսագետ ԵՊՀ կառավարման և գործարարության ամբիոնի վարիչ Կարլեն Խաչատրյանի հետ։ Բարի ձեզ, պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Խաչատրյան, հետ պատերազմական համաճարակային իրավիճակով պայմանավորված այս համատեքստում, այս կտրվածքով ինչի մասին են հուշում տնտեսական ցուցանիշները։ Տեսեք, երկրում համատարած անորոշություն է և տնտեսագետների, որոշ տնտեսագետների դիտարկումներով դա անգամ կոռուպցիոն երևույթներից վտանգավոր է, ոչ միայն բիզնեսի համատեքստում, այլ առհասարակ մարդկանց սպասումների և գումարի ծախսելու համատեքստում։ Ինչ պատկեր ունենք մենք այսօր, այնուհետև կանդրադառնանք, թե ինչպիսի լուծումներ եք դուք տեսնում, խնդրեմ։ Օրերս ազգային վիճակագրական կոմիտեն հրապարակեց 2020 թվականի նախնական ամփոփ տվյալները, որից դատելով մենք ունենք տնտեսական ակտիվության ցուցանիշի 7.5% անկում։ Սա դեռևս ՀՆԱ-ի անկում չի, ու ամենայն հավանականությամբ ՀՆԱ-ի ամփոփ թվերը, երբ որ ունենանք, ավելի մեծ անկման մասին է խոսք գնալու, բայց ցավալին այն է, որ անխտիր բոլոր ոլորտներում մենք էապես անկում ունենք. Շինարարություն, ծառայություններ, արտադրություն, առևտուր անգամ, արտահանումը կրճատվել է շուրջ 4.9%-ով, ներմուծումը ավելի քան 15%-ով, այս բոլորը խոսում են այն մասին, որ 2020 թվականը ծանրագույն տնտեսական տարի է եղել մեր երկրի համար, ու խնդիրը միայն պատերազմը չի, համավարակն է, նաև դրան պետք է գումարել տնտեսական քաղաքականության բարի բունի մաստով բացակայությունը, որովհետև կոնկրետ շատ էլ հակադարձվում, որ գիտեք, ամբողջ աշխարհը համավարակի մեջ էր, բոլոր երկրները անկում են ապրում և այլն, կա էլի օրերս հրապարակվեց Արժույթի միջազգային հիմնադրամի նախնական տվյալները աշխարհի մակարդակով, ըստ երկրների տարածաշրջանների, որպեսզի համադրելի լինի, տեսեք, աշխարհը նվազել է մոտ 3.5%-ով, մեր մոտ միայն տնտեսական ակտիվության ցուցանիշը 7.5%-ով է նվազել։ Ավելին, հետաքրքիր է, որ 2020 թվականին այս պանդեմիայով պայմանավորված զարգացած տնտեսություն ունեցող երկրները շատ ավելի շատ են տուժել, քան անցումային ու զարգացող տնտեսությունները, եթե էլի տարածաշրջանային համեմատություն անենք, օրինակ զարգացող երկրներում անկումը 3%-ը չի գերազանցում, 2.7-2.8%-ի շրջանակներում է եղել մեր տիպի երկրներում։ Ուրիշ համատություն կարող ենք անել, կա մեր հարևան Վրաստանի էլի նախնական տվյալները, 2020 թվականը Վրաստանը ամենայն հավանականությամբ կփակի 4.8%-անոց անկումը, մեր մոտ առնվազն 7.5 է, եթե ոչ ավել է լինելու։ Հիմա այս բոլոր թվերը ու միջազգային համատությունը անգամ ակնհայտորեն խոսում են այն խորը ճգնաժամի մասին, որում հայտնվել է Հայաստանի Հանրապետության տնտեսությունը, ու որին հակազդելու այդ տնտեսական փոսից, այսպես ասած, դուրս գալու քայլ ցավոք սրտի կառավարության կողմից չենք տեսնում։ Ստեղծված պատկերը բնական չէ, հաշվի առնելով նաև պատերազմի հանգամանքը։ Իրենք արդարացնում են, որ շատ բնական հիմա պատկեր ունենք, հետ պատերազմական իրավիճակ է, համաճարակը դեռ շարունակվում է և նորմալ է։ Այս պայմաններում նորմալ է այն բոլոր թվերը, որ մենք ունենք, այդ անկումը որ կա։ Տեսեք, ուրեմն ամբողջ աշխարհում մենք մի քանի պանդեմիայի ալիք ունեցանք, Հայաստանում այդքան շատ ցցուն չարտահայտվեց, մեր մոտ շատ խորը անկում փաստացի մարտ-մայիս ամիսների ընթացքում եղավ, հետո կամաս-կամաս էլի անկում կար, բայց ոնց որ անկման տեմպերը նվազել էին։ Բնականաբար պատերազմը իր ծանր հետևանքները թողեց ու դեռ երկար է զգացնել տալու մեր տնտեսության վրա, այնպես չի, որ 20 թվականը ծանր էր, անկումային էր, 21 թվականին մենք բոլորովին այլ տնտեսական իրողություններ ենք ունենալու, չէ, 21 թվական մենք իրոք շատ ծանր մարզավիճակով ենք մտել, ու անհասկանալի է նաև այն բացասական սպասումները, որոնք տնտեսությունում կան թե բնակչության, թե բիզնեսի մոտ, ինչի կհանգեսնեն։ Տեսեք, ամեն ամիս մենք ունենք
sparman tsavalneri ankum. Sa yerku bani masin e khosum. Mi kogmits obyektivoren martkanz yekamutneri makardaka nvazel e inch'e thul chi talis nranz bavarar tsavali sparovakan gnumner anel, bayts ka nayev yekrord voch pakas karevor bagadrich'e spasumnere. Որովհետև այս անորոշությունների պայմաններում մարդիկ հետաձգում են ինչ-ինչ ձեռքբերումներ, ինչ-ինչ ծախսեր ու օբյեկտիվորեն ունենք այս ցաներ իրավիճակը։ Հիմա կառավարությունը ինչ պետք է անի, գոնե այդ անորոշությունները փորձի ցրել, գոնե որոշակի հստակություն մտնի տնտեսական քաղաքականության մեջ։ Ինչպես է հնարավոր ցրել անորոշությունները այս իշխանությունների դեպքում օրինակ։ Տեսեք, ես ասում եմ, առհասարակ իշխանությունը պարտավոր է դա անել, այլ հարց է, թե այսօրվա իշխանությունը ի զորու է, երբեմն ես գործընկերներից այդ քննարկումներում ասում եմ, ոչ միայն ի զորու չէ, նաև ցանկություն չունի, որովհետև մենք իրականում չենք տեսնում այդ ցանկության առկայությունը, այսինքն չենք տեսնում որևէ հոդաբաշ նախադասություն, չենք տեսնում որոշակի տեսլական ռազմավարություն, որ հասկանանք, լավ, կառավարությունը ուզում է ինչ-որ ճանապարհով շարժվել, բայց ինչ-ինչ հանգամանքների բերումով չի կարողանում այդ ուղությամբ շարժվել։ Այսինքն քայլերը բացառապես այսօրեական են, այսօրվա խնդիր լուծող են քայլերը, երկարաժամկետ չէ, հա՞։ Առավելապես այսօրեական են ու շատ էպիզոդիկ։ Տեսեք, նույն համավարակով պայմանավորված, մենք իրականում, լավ, միջազգային համեմատությամբ քիչ ներարկում արեց պետությունը տնտեսությունում, մոտավորապես 160 միլիարդ դրամի գումար այդ տարբեր աջակցության ծրագրերով մցվեց շրջանառության մեջ, հա, որը մոտավորապես մեր համախառն ներքին արդյունքի 2.5%-ն էր։ Էլի, որպեսզի համեմատենք, օրինակ նույն Հարևան Վրաստանը, ինչ են Վրաստանի օրինակը առնդատ բերում, որտեղ քիչ թե շատ համադրելի է, ու այլ մեծ տնտեսություններից երբ որ օրինակ ես բերում, այդքան էլ ճիշտ չի համեմատություններ անցկացնել, հա, նույն Վրաստանը, այն դեպքում, երբ որ մենք ՀՆԱ-ի մոտ արդեն 2.5%-ի չափով ներարկում արեցինք, որպեսզի տնտեսությունը քիչ թե շատ պանդեմիայի պայմաններում շնչի, Վրաստանը 7.8% է իր ՀՆԱ-ի այդ չափի գումար ներարկեց տնտեսությունում, ու նաև թերևս դա է պատճառը, որ այնտեղ անկումը շատ ավելի մեղմ եղավ, քան Հայաստանի պարագայում։ Այսինքն այդ 160 միլիարդը, որը ներարկվեց, գիտեք, 20-ից ավել տնտեսական տարբեր ծրագրերի միջոցով, որոնք նույն նշանակետին չէին ուղված, կառավարությունը ռոպեական ինչ-որ խնդիրներ էր փորձում լուծել, դրանով իրականում փոշիացնելով այն գումարը, որը կամ մսխելով այն գումարը, որը բյուջեից փաստորեն հատկացվեց ճգնաժամը կանխելու ուղղությամբ։ Հիմա մոտավորապես նույն պատկերը ցավոք սրտի տեսնում ենք նաև մեր հայրենակիցների աջակցության ծրագրերում, Արցախահայության, գիտեք էլի, երևի եթե չսխալվեմ, առնվազն ամեն կառավարության նիստում գոնե մի ծրագիր նոր քննարկվում է, մեկնարկում է եւ այլն։ Հիմա իմ պատկերացմամբ կառավարությունը ընդհանուր պատկերացում չունի, թե ինչ է ուզում ի վերջո անել, ինչքան գումար է պատրաստ այդ խնդիրների լուծմանը ծախսել։ Ի վերջո միայն հո գումար հատկացնելը չի, նաեւ այդ բաշխված գումարի տնտեսական էֆեկտը ապահովելն է, չէ՞, կառավարության խնդիրը, որը չկա։ Այսինքն դա ավելի շատ, թույլ տվեք ասել, պոպուլիստական քայլի, հա, նմանում, խորքային չի, հարցի լուծումը խորքային չի դրված, հա։ Միանշանակ հարցի լուծումը խորքային չի, ու դրանով ընդհանրապես իմիտացիա է ստեղծվում, որ կառավարությունը ինչ որ բան է անում, օգնություն է տալիս, տեսեք, ես շատ լավ է, որ գոնե այդ օգնությունը կա, բայց եթե ասում ենք, ենթադրենք տունը կորցրած ամեն ընտանիքի միանվագ 500 000 դրամ է տալու կառավարությունը, հա, թվում է թե լավ է, 5 միլիոն դրամ այդ ընտանիքները կստանան, բա 1-2 ամիս հետո, երբ որ այդ 5 միլիոն դրամը ուղղակի սպառվի, այդ ընտանիքի ինչ է անելու, այս հարցի, աշխատանքի, առանց կեցության, առանց ոչ մի բանի, պարզապես կփոշիանա այդ 5 միլիոն դրամ, կամ 68000 դրամները, ինչպես դուք ասացիք, ռոպեական խնդիր կլուծվի, 1-2 ամսվա սպառման խնդիր կլուծվի, բայց հետո այդ ընտանիքը շատ ավելի ծանր վիճակում կհայտնվի, քան հիմա է։ Այսինքն տնտեսական հեղափոխության մասին ավետող իշխանությունները չեն կարողանում հստակ երկարաժամկետ կամ միջնաժամկետ ծրագրեր առաջ քաշել, եւ այս կերպ կարծում եք, որ կոլապսի առաջ կկանգնի տնտեսությունը, ռեալ կոլապսի առաջ։ Տնտեսությունը իրապես շատ ծանր վիճակում է հայտնվել,
ոչ միայն բյուջետային խնդիրներն են այստեղ, պարտքային խնդիրները, այլ իրոք առօրյական որոշումների կայացումն է պրոբլեմատիկ, փաստացի, ինչ վերաբերում է կարճաժամկետ կամ երկարաժամկետ ռազմավարություններին, բոլորս տեսել ենք Հայաստան 2050 ծրագիրը, այսինքն թվում է, թե կառավարությունը երկարաժամկետ 30 տարվա ինչ-որ հորիզոնում փորձում է կանխատեսումներ անել, բայց դա ոչ թե ռազմավարություն է, այլ կոպիտ ասած բարի ցանկությունների թվարկում ընդամենը։ Եթե մենք ասում ենք, որ գիտեք, 2050 թվականին մեր երկրի համախառն ներքին արդյունքը պետք է 20 անգամ ավելանա, կամ մեր երկրում միջին աշխատավարձը պետք է 7 անգամ բարձրանա, հասկանալի է, չէ՞, որ դա վերջին մի տարվա ընթացքում չի լինելու, այսինքն չենք մենք նույն ձևով շարունակելու միջև 2049 թիվը, ու հանկարծ 50 թվականին մեր ՀՆԱ-ն 20-ը պատկվի, դրա համար պետք է ամեն տարի քարը քարի դնելով, որոշակի փոփոխություններ տնտեսությունում իրականացնելով մենք հասնենք այդ նպատակին։ Հիմա եկեք հասկանանք, արդյոք կառավարությունը ինչ որ բան անում է այդ ուղությամբ։ 21 թվականի բյուջեն դա ձեզ չի հուշում, կրկնությունն է, նմանությունն է 20 թվականի բյուջեին, դուք անդրադարձ եք արել։ Տնտեսական բոլոր ոլորտներում, բոլոր առումներով հարկային քաղաքականություն կլինի, բյուջետային քաղաքականություն կլինի, դրամավարկային կլինի եւ այլն, մենք ունենք իներցիոն զարգացումներ։ Դուք հիշեցրեցիք կառավարության տնտեսական հեղափոխության խոստումը, իրականում դա ուղղակի խոստում էր, որովհետև եթե մենք խոսում ենք տնտեսական հեղափոխության մասին, դա ենթադրում է, որ մեր քայլերում, մեր առօրյայում, մեր քաղաքականության մեջ պետք է արմատական փոփոխություններ արվի։ Բյուջեի մասին ենք խոսում, եկեք նայենք 2017 թվականի բյուջեի կառուցվածքն ու տրամաբանությունը, համեմատենք 20-ի առավել եւս 21-ի հետ, կտեսնեք նույն կառուցվածքը, ու բնականաբար որոշակի շեղումներով, որովհետև ամեն տարի որ ինչ որ իմաստով ծախսերը մեծանում են, ու այդ օբյեկտիվ է, բոլոր երկրներում ամեն տարի բյուջեն մեծանում է։ Կառուցվածքը, բայց նույնն է, բայց կառուցվածքը նույնն է, ավելին ասեմ, 21 թվականին, երբ որ մենք այս ծանր տնտեսական իրավիճակում ենք գտնվում, պատերազմ ենք վերապրել, դրա ծանր սոցիալական հետևանքները նոր-նոր ենք գիտակցում կամ նոր-նոր են իհայտ գալիս, այս բյուջեով մենք որևէ խնդիր չենք կարող լուծել։ 2021 թվականի բյուջեն, ես ուզում եմ հիշեցնել, ինչ պայմաններում ընդունվեց, վերջնական քվեարկությունը ազգային ժողովում տեղի ունեցավ դեկտեմբերի 10-ին, երբ կապիտուլյացիոն փաստաթղթի ստորագրումից անցել էր ուղիղ 1 ամիս, հիշում ենք երևի բոլորս այն հուզական մթնոլորտը, համադրելի չի բնականաբար այսօրվա մթնոլորտի հետ, այդ էյֆորիկ վիճակը, էմոցիաները եւ այլն, ու այն ժամանակ մենք փորձագետներս առանձնապես չէինք փորձում պրոբլեմների մասին բյուջեում արտացոլված բարձաձայնել, ենթադրելով, որ հիմա պետք է հապճեպ ինչ որ մի գոնե փաստաթուղթ ընդունել, որ բյուջետային գործընթաց չտապալվի, բայց ակնկալելով, որ կառավարությունը իրապես գիտակցելու է այդ իրողությունները եւ ոնց ուզում է լինի նախաձեռնելու է փոփոխություններ, ինչպես որ արվեց նախորդ տարվա ապրիլին, երբ ճգնաժամային համավարակով պայմանավորված, ճգնաժամային երևույթներով պայմանավորված հասկացան, որ թերակատարվելու է հարկային մուտքերը, հասկացան, որ որոշակի կրճատումներ դրա հետևանքով պետք է արվի ծախսային հատվածում, ու բյուջեն փոխվեց։ Հիմա մենք փաստացի 21 թվականի առաջին ամիսը անցել ենք, բայց ոչ մի նախանշան չկա, որ կառավարությունում անգամ մտածում են բյուջեն վերափոխելու, բյուջեն մեր այսօրվա խնդիրներին ավելի համահուշ դարձնելու ուղղությամբ։ 17 միլիարդով ավելացել է ոստիկանության ուղղված միջոցները, հետաքրքիրը, 27 միլիարդով ավելացել է պետական պարտքի կառավարման ծախսը, մեր պարտքը էլի ավելացել է, եւ հասկանալի չէ, թե մենք այդ գումարը ինչի վրա ենք ծախսում։ 9 միլիարդով ավելացել է վարչապետի աշխատակազմի եւ ընդամենը 3.5 միլիարդով պաշտպանական ծախսերը։ Այսինքն 9 միլիարդ վարչապետի ապարատին ավելացել է, բայց պաշտպանական ծախսերի համար ընդամենը 3.5 միլիարդ է ավելացել։ Այն դեպքում, երբ որ ոստիկանության համար 17 միլիարդ դրամով է ավելացել, շատ քաղաքականացված կարծես թե ծախսեր եւ բաշխումներ լինեն, տպավորությունը գոնե այդպիսին է։ Եվ մեր պարտքի հետ կապված, նաեւ կուզեմ անդրադարձ անեք, որ տպավորությունը, որ պարտք ենք անում
Toșac e fașhatavat bajanelu hamar. Uite, van hascanalete gumarnere, migișerum part camera velan, mecanic milion dolarov, șurciutarul e ce-mi spune. Eu tau sunt milionov, mecanic olaraș, tegabaș cum era eurobonderi. Aiu. Vorum vocet canejan, ele cam bocina tocos, tare can tocos adruikov, ince. Azangeți în tesagetner, aiu. Nu nahort mertogar cum îți micici cele, veți amendep cum dați axa în lurci în tire. Tesec partiet ca fați. Aiu. Este vial problemă ca până când vor bolor iercănere, hat ca pe acat, tul zargați asta întâi sunt unele sau iercănere, pe care parc versne, vor avea tev zargați manciana pare, da. Iată eli, meng zuga ranscasne ca acatul vrea, în martie vor țațări e cam mutne runi, asta în cinci pacearnerov, leaf cărtuți sunt cinci stațel, este va bar parțări. Varța trebuie să așteptăm cunii, vor pisi închirie ca mutnerea avelațnii, orina, caloge, valg, versne, nici vor gorz zernarkel. Hanut bați, nici vor pocri carta druciun, e valen, dreanov, irken sa macar dacă barțați. Ha, ai sincer, normale vor tu, tante sună pe ce gândea poharul micios versni, ir tante sună zargasni, dreanov, aci. Baiți, țavă ca anume în ranum, vor merge de cum, meng part că verți numeng, aroriacan, Întâțic hântirne, întâțic țase, toșac, etum nev, nachinu, versrați, parchi, tocosnere, vecearelu, evalen, evalen. Aici când întâțic hântirne, invoțați. Xalmec, de revăstas nu tvac, anis menchet hântire, bugeiu, munețeleng, vor an întat, capital țasere, telea catalvelen. Aici când menc gumare, bugeiu, nachateseleng, baiți, ce încaluați la anel? Una cu țumneri, resursneri, ծրագրերի, գաղափարների, պակասի պատճառով. 21 թվականին, երբ որ կառավարությունը հասկացել է 21 թվականի բյուջեում, որ այս իրողություններով ինքը քիչ հարկ է հավաքելու, ինքը շատ ավելի շատ պարտք վերցնելու ռեզերվներ դեռևս չունի, պետք է ինչ-որ իմաստով ծախսերի որոշակի կրճատման գնալ. Ու առաջին հերթին որոշել է, որ պետք է կապիտալ ծախսերը կրճատել. Այսինքն այն ծախսերը, որոնք պետք է հնարավորություն տային, որպեսզի մեր երկիրը զարգանա. Հիմա սա էլի խոսում է, վկայում է տնտեսական քաղաքականությունում անհերատես մոտեցումների ու ոչ գիտակցված կամ գուցե հատուկ գիտակցված բացասական որոշումների մասին, այլ մեկնաբանում այս քայլերին դժվար է տալ։ Պարտքի սպասարկման իմաստով մի թիվ եմ ուզում շատ մտահոգիչ հնչեցնել, 21 թվականի բյուջեով մենք 195 միլիարդ դրամ ենք նախատեսում պարտքի սպասարկման համար, որպեսզի մոտավորապես համադրելի լինի, հանրակրթությանը 100 միլիարդ ենք ուղղելու, այսինքն մոտավորապես կրկնակին ավելի ուղում ենք մենք նախկինում վերցրած պարտքի սպասարկմանը, քան մեր կրթությանը։ Նույնը, ասենք, օրինակ 300 միլիարդ պաշտպանությանն է, այսինքն պաշտպանական ծախսերի մոտ 2/3 չափով մենք միայն պարտք ենք սպասարկում։ Եթե այս տեմպերով շարունակվի, մենք իրոք կանգնելու ենք լրջագույն խնդրի առաջ։ Պարտք պետք է վերցնել ոչ թե ընթացիկ խնդիրները լուծելու, այլ տնտեսությունը զարգացնելու, ենթակառուցվածքները ընդլայնելու համար։ Ի դեպ, նախորդ իշխանություններին ամենաշատը տնտեսության համատեքստում այդ պարտք ավելացնելու համար էին քննադատում, եթե կհիշեք, պարոն Խաչատրյան, ասում էին, մեր վզին պարտք եք ավելացնում, մեր սերունդների վզին պարտք եք ավելացնում, հիմա երբ որ բաժանում ենք տարիների վրա, այս իշխանությունները արդեն իսկ ամենաշատն են ավելացրել մեր արտաքին պարտքը։ Ուրեմն տեսեք, իշխանափոխությունից մինչև 20 թվականի ավարտը պետական պարտքը աճել է 915 միլիարդ դրամով, եթե դրան գումարենք նաև մի շաբաթ առաջվա տեղաբաշխված 750 միլիոն դոլարի պարտքը, ապա գումարային ստացվում է, որ իշխանափոխությունից մինչ օրս, այսինքն մոտավորապես 3 տարվա ընթացքում, 27 տարվա ընթացքում, կլորացնենք 3 տարվա ընթացքում, մեր պետական պարտքը աճել է մոտ 2 միլիարդ դոլարով։ Այո։ Հա, սա իրականում երևի, հա, բաժանենք եթե ամիսների կամ տարիների, կստացվի, որ այն ամենաբարդ պարտքային շրջանն ենք հիմա մենք ապրում։ Իշխանությունը մենք կանգնած ենք, առհասարակ պետությունը կանգնած է բյուջեի բացը լրացնելու առջև, և որպես լուծում իշխանությունները կարծես թե որպես լուծումներից մեկ գտել են, որ կրթության և առողջապահության 20% թանկացումը կարող է որոշ չափով բյուջեի այդ ճեղքվածքը լցնել, մոտեցումը
ինչպես եք այս գնահատում։ Սա պաստորեն միջին խավի և միջինից ցածր խավի վրա է անդրադառնալու, ու էլի փոքր ու միջին բիզնեսի վրա է նաև կարծես թողնված բյուջեի ճեղքը լրացնելը։ Ես կարծում եմ, որևէ զարմանալու բան չկա, որովհետև կառավարությունը, ներկայիս իշխող կառավարությունը երկու տարիների ընթացքում ապացուցել է, որ ինքը գնում է աղքատներին ավելի աղքատացնելու ճանապարով։ Նույն մենք զանգեցինք, երբ եկամտային հարկի դրույքաչափերը համահարթեցվում էին, թե բարձր եկամուտ ցածր ունեցողները այլևս ոչ թե տարբերակված դրույքաչափով էին հարկվելու, այլ նույն այդ ժամանակ ես գործընկերները շատ ենք խոսել, որ սա անթույլատրելի է սոցիալական քաղաքականության իմաստով երկրում, որտեղ ամեն չորրորդ մարդը աղքատ է, այս տիպի քաղաքականություն չեն իրականացնում, բայց կառավարությունը ասեց, աղքատությունը ձեր ուղեղներում է, դուք եք մեղավոր, այնպես արեք, որ լավ ապրեք, այստեղ ես ձեռքերս կոպիտ ասած լվանում եմ, ինչ ուզում եք արեք։ Հիմա նույնը այս փոփոխություններով ենք տեսնում, դուք մատնանշեցիք կրթության ու առողջապահության ոլորտը ավելացված արժեքի հարկի դաշտ մտցնելը, որ ուղղակիորեն 20%-ով այս ոլորտի ծառայությունների գինը թանկացնելու է, ու բնականաբար առաջին հերթին տուժելու է ցածր եկամուտ ունեցող խավը, եթե օրինակ նախկինում որևէ ինչ-որ բուժ ծառայություն 100,000 դրամ արժեր, հիմա արժանալու է 120, ու բնական է, որ 100-120,000 դրամ աշխատավարձ ունեցողի համար այդ 20,000 թանկացումը շատ ավելի էական ու սուր է արտահայտվելու, քան 500,000 կամ 1 միլիոն դրամ աշխատավարձ ստացողի համար։ Բացի դրանից, նաև այդ դեկտեմբերի 30-ին ստորագրված տխրահրճակ հարկային ճեղքը լրացնելու փաստաթղթով այլ ավելի աբսուրդային փոփոխություններ են նախատեսվում, նույն շրջանառության հարկի շեմի նվազեցում, շրջանառության հարկի դրույքաչափերի բարձրացում, միկրոձեռնարկատիրության հարկային ռեժիմում էական փոփոխություններ, որոնք այս ռեժիմի գոյությունը արդարացված չի դարձնելու, եւ այլն։ Ու այս բոլոր նախատեսվող փոփոխությունները, որոնք դատելով փաստաթղթից մինչև մայիս, ամենաուշը հունիս ամիսը 21 թվականի պետք է օրենսդրական փոփոխությունների տեսք ստանան, սրա հետևանքը լինելու է մի բան. ցածր եկամուտ ունեցողները ավելի վատ են սկսելու ապրել, փոքր բիզնեսը սկսելու է ավելի ծանր հարկային բեռի տակ շարունակել, ինչը բնականաբար շատերի պարագայում ուղղակի անիմաստ է դարձնելու նրանց գոյությունը, փակվելու են իր բոլոր սոցիալական հետևանքներով, ու այսպես շարունակ։ Ուրիշ բան ասեմ, վստահաբար կառավարությունում պետ եկամուտների կոմիտեում հատկապես նստած մարդիկ ինձ լավ գիտեն այս թվերը, բայց ուզում եմ հնչեցնել, 1000 խոշոր հարկատուները վճարում են մեր ընդհանուր հարկային մուտքերի մոտավորապես 72-73%-ը, մնացած բոլոր հարկատուները միասին վերցրած, իսկ դրանք մոտավորապես 60,000-ից ավել են, հա, վճարում են մնացած 20%-ը։ Հիմա կառավարությունը փոխանակ մտածի այս խոշորների հետ կապված ինչ որ փոփոխություններ, գուցե ստվերը կրճատի կամ այլ ճանապարհով 20%-ի վրա է բեռը դնում, հարկային բեռը մեծացնում է այն մեծականակ մարդկանց վրա, ովքեր առավելապես իրենց ընտանիքի կամ եւս մի քանի ընտանիքի սոցիալական խնդիր են լուծում իրենց բիզնեսով։ Կհամաձայն եք, չէ՞, որ որևէ բակային խանութ միլիարդավոր դրամների շահութաբերություն չունի, այդ փոքր կրպակով դրա սեփականատերը մի քանի աշխատողները իրենց ընտանիքների օրվա հացի խնդիրն են ապահովում, եւ դա նաեւ շահութաբերական ռեակցիայով տրամադրություն է փոխում, խորացնում ավելի շատ այդ ապաթիան անորոշ։ Ես երբեմն զարմանում եմ պետության վարած քաղաքականության վրա, որովհետեւ փաստացի այդ մարդկանց մի փոքր ավելի ազատ թողնելու պարագայում իրենք իրենց կոպիտ ասած գլխի ճարը կտեսնեն, իրենց առօրյա հացը կվաստակեն, ու պետությունը բյուջեից ստիպված չի լինելու հավելյալ փող տալ այս մարդկանց նպաստի տեսքով, սոցիալական օժանդակության տեսքով։ Ու երբ որ մենք ասում ենք պետական քաղաքականությունը համակարգված չի, նաև սա ի նկատի ունենք, որ որևէ մեկը կառավարությունում չի նստում հաշվում, լավ,
Այս մարդկանց հարկային բեռը ավելացնելու հետևանքով դիցուկ այսքան ավել մուտք են ունենալու, բայց դրա հետևանքով էլ շատ մարդիկ գործազուրկ են դառնալու ու գուցե հավաքածից ավելի շատ պետությունը նպաստներ է շարունակելու բաժանել ու այդ էֆեկտը բացասական է լինելու տնտեսության համար։ Ցավոք, այս դիսկուրսը չկա կառավարությունում, նման քննարկումներ չկան, ավելին ասեմ, մենք երբ որ խոսում ենք դրա մասին, դրա հետադարձ կապն էլ չկա, այսինքն մենք անգամ չենք տեսնում, որ նմանատիպ խնդիրների մասին մեր կողմից բարձրաձայնելը ինչ որ կերպ կառավարությունը օգտագործում է կամ գոնե կառավարությունը մտածելու տեղի չի տալիս։ Էկոնոմիկայի նախարարը ասում է, որ հեսա շուտով Թուրքիայի հետ ճամանը բացվի, ադրբեջանական շուկան բացվի, առևտուր կանենք, կզարգանա տնտեսությունը եւ առհասարակ կապիտուլացիոն է տակտի ստորագրումից հետո փորձում են հասարակությանը մարդկանց ներշնչել, որ հեսա թուրքերի եւ ադրբեջանցիների հետ առևտուր կանենք, ոչինչ որ այսպես տացվեց Արցախի հարցը, հեսա առևտուր կանենք, լավ կապրեք, այսինքն էլ այդ լավ ապրելու սոցիալական բաղադրիչի վրա են խաղում, այդ էմոցիաների վրա են մարդկանց խաղում, բայց ես այս ընթացքում գոնե չի հանդիպել որևէ տնտեսագետ, որ պնդի, որ այո, այս ճանապարհների ապաշրջափակումից հետո, շուկաների բացվելուց հետո, այսպես ծաղկում կապրենք եւ այնպիսի արտահանման ծավալներ այնպես կաճեն, որ մարդիկ սկսեն իսկապես լավ ապրել, ինչի մասին յուրաքանչյուրը իհարկե ցանկանում է։ Ձեր գնահատականը, պարոն Խաչատրյան, արդյոք թուրքական շուկան, այդ հսկայական թուրքական շուկան, եթե բացվեն սահմանները, իսկ հարստությունը դեպի դա է տանում, արդյոք չի կլանելու մեր շուկան, սա նաև ըստ էության քաղաքական եւ անվտանգային բաղադրիչ ունի իր մեջ, տնտեսականից բացի դրանք զուգահեռ են իրար հետ խնդիրներ անում, որ թուրքական կապիտալը կսկսի հոսել այստեղ եւ անվտանգային խնդիրների առջեւ մենք նաեւ կկանգնենք, ի՞նչ խնդրի առջեւ մենք կկանգնենք։ Ես նախ ուզում եմ արձանագրենք, որ 1996 թվականից սկսած մինչ բոլորովին վերջերս երբևէ մեր տնտեսական զարգացման օրակարգում չի եղել թշնամական երկրների հետ տնտեսական կապեր ընդլայնելու կամ շուկաները բացելու խնդիրը, ավելին ասեմ, երբեք մենք չենք խոսել նրա մասին, որ գիտեք, մենք վատ ենք ապրում, որովհետև շրջափակված ենք եւ այլն։ Ընդհակառակը 20 տարիների ընթացքում մենք ունեցել ենք շրջաններ, երբ անգամ երկու կողմից փակ սահմանների պարագայում տնտեսությունը երկնիշ տեմպերով աճել է։ Հետևաբար սինեն են բոլոր մոտեցումները, որ գիտեք, մենք կոպիտ ասած վատ ենք ապրում, որովհետև փակ սահմաններ ունենք, որովհետև չլուծված Ղարաբաղի հակամարտություն ունենք եւ այլն։ Ժողովրդական հայտնի խոսք կա, չէ՞, որ ասում է վատ պարողին միշտ ինչ-որ բան խանգարում է, այսինքն մենք կարող ենք, բնական է, անվերջ պատճառաբանումներ բերել, թե ինչի մեր մոտ չի ստացվում։ Ես զարմանում եմ, ինչի կառավարությունը, հիմիկվա կառավարությունը չի խոսում նրա մասին, որ մեր տնտեսությունը վատ վիճակում է, որովհետև ելք դեպի ծով չունենք։ Կարելի է այս պատճառաբանումներ բերել ու անընդհատ դրա մասին խոսել։ Իմ խորին համուզմամբ հատկապես այսօրվա մեր տնտեսական իրողությունները հաշվի առնելով, տնտեսության անկումային վիճակը, թուլությունը, այն բոլոր խնդիրները, որոնք առկա են, հիմք ընդունելով, մեր տնտեսությունը որևէ կերպ պատրաստ չի դիմակայելու թուրքական կապիտալին։ Թուրքերը հետևողականորեն տարածաշրջանում իրենց ազդեցությունը մեծացնելու համար շատ մեծ գայթակղությամբ այստեղ ներդրումներ էլ կանեն իրենց ներմուծման կամ մեզնից դեպի Թուրքիա արտանման ծավալների մեծացման ուղղությամբ քայլեր կձեռնարկեն, բայց մենք պետք է հասկանանք, չէ՞, որ սա ժամանակավոր բնույթ է կրում, 10-15 տարի հետո, երբ որ մեր տնտեսությունը էապես կախված կլինի թուրքական կապիտալից, հասկանալի է մեր հետ ինչ տեղի կունենա։ Այսօր 21-րդ դարում, գիտեք, իշխում է փափուկ ուժի տնտեսական լծակների կանոնները, այս 19-րդ դարը չի, երբ որ թրի կամ հրացանի միջոցով հարցերը լուծվեն, ու այդ փափուկ ուժի մասին հասկանում են նաև մեր թշնամիները, ու գիտակցում են, որ նաև միջազգային հանրության այլ հանգամանքներ հաշվի առնելով, բիրտ ուժով
ինքնիշխան անկախ Հայաստանին կուլ տալը շատ ավելի բարդ կլինի, քան 10-15 տարի սպասել, իրենց համար ոչ այդքան մեծ, մեր համար էական ֆինանսական ներարկումներ կատարելով, մեր տնտեսությունը ուղակի կլանեն։ Էլի ստիպված եմ լինելու Վրաստանի օրինակը բերել, Վրաստանի ու Ռուսաստանի հարաբերություններում այդ ճեղքվածքը առաջանալուց հետո շեշտակի ակտիվացել են վրաց-թուրքական տնտեսական հարաբերությունները։ Թուրքիան մոտ 7 անգամ, եթե չեմ սխալվում, վերջին 10 տարվա ընթացքում մեծացրել է իր արտահանման ծավալները դեպի Վրաստան։ Թուրքիան Վրաստանում ամեն տարի մոտավորապես այնքան ներդրում է կատարում, ինչքան Հայաստանում ամբողջ աշխարհից է ներդրում գալիս, ու այս պայմաններում նույն Բաթումիում թուրքական կապիտալը գերիշխում է այն հսկայական ծավալների հասել հիմա, ու այս ֆոնին պարզ է, չէ՞, որ Վրաստանը իր քաղաքական որոշումներում պետք է հակված լինի պրոթուրքական որոշումներ կայացնել, դրա օրինակներն էլ տեսել ենք 44-օրյա պատերազմի ընթացքում, երբ անգամ հումանիտար բեռները իր օթային տարածքով թույլ չէր տալիս, որ այսինքն այս բոլորը, եթե Վրաստանի պարագայում է Թուրքիան կարողացել այդ բանին հասնել, որի նկատմամբ նու գոնե բացահայտ թշնամական կամ տարածքային նկարտումներ չունի, մոտավորապես ինձ թվում է կարելի է պատկերացնել, թե Հայաստանի պարագայում ինչ կլինի։ Մենք ունենք արտահանվող այդքան ապրանք, տեսեք, ասում են երկաթուղին կառուցենք, Ռուսաստան բեռներ տանենք, մենք ունենք այդքան արտահանվող ապրանք, որը արտահանելու խնդրի առջև ենք կանգնում, որ հիմա այդպես փորձում են մատուցել, որ երկաթուղով կկարողանանք մեր ապրանքները արտանել, այսինքն մենք արտահանման խնդիր ունենք, որ երկաթուղին պետք է լինի մեր հույսը, Բաքվով դեպի Ռուսաստան։ Դեռևս 2015 թվականին, երբ մենք անդամակցում էինք ԵԱՏՄ-ին, հիշում եք, այդտեղ բնական է, որ անվտանգային բաղադրիչը շատ ավելի մեծ էր եւ այլն, բայց նաեւ տնտեսականը կար, որ մեր համար պետք է 180 միլիոնանոց շուկան բացվեր եւ այլն, բայց կյանքը ցույց տվեց, որ իրականում մեր անգամ գյուղ մթերքը, հա, սկսած կոնյակից, գինիներից, պահածոյացված մթերքից կամ պտուղ բանջարեղենից, ռուսական շուկայում իրենց որոշակի մեծ նիշան չեն կարողանում զբաղեցնել այն պարզ պատճառով, որ մենք այդ ծավալի արտադրություն ապահովելու հնարավորություն չունենք, պետք է օբյեկտիվ լինենք, հա։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի տարածքում բեռնափոխադրման խնդրին, նախ այս պահին ոչ պետությունը, ոչ որևէ մասնագետ հաշվարկ չի իրականացրել, թե ինչ է նստելու, օրինակ, այդ ճանապարով բեռների, ասենք մի տոննա բեռ փոխադրել այդ ճանապարով, որքան է արժանանալու, որպեսզի դա համադրենք Վրաստանով արտահանման, այդ Վրաստանի ճանապարով արտահանման ինքնարժեքի հետ, ու ասենք, այ այսքան տնտեսում կա, դա էլ ապրանքի ինքնարժեքի մեջ այսքան կկազմի, դրանով մեր ապրանքը կեժանանա, մրցունակ կլինի եւ այլն եւ այլն։ Բացի դրանից, եթե անգամ դուք ունեք էժան ճանապար, բայց այդ ճանապարով բեռնափոխադրման անվտանգության հետ կապված հարցեր կան, այդ ճանապարը երբեք չեք օգտագործի, որևէ տնտեսվարող չի նախընտրի այդ ճանապարով բեռներ փոխադրել, սա դասագիրքային աքսիոմատիկ ճշմարտություն է միջազգային հարաբերություններում, թիվ 1 միջազգային առևտրում, թիվ 1 կարևոր նախապայմանը այդ լոգիստիկայի անվտանգությունն է, հետո նոր գալիս է դրա էժանությունը, թանկությունը եւ այլն, հա, բարդությունը ճանապարհի ռելիեֆի իմաստով եւ այլն։ Հիմա մենք անվտանգային բաղադրիչն էլ դեռևս չենք լուծել, պետությունը այս ուղղությամբ էլ որևէ քայլ չի անում, 3 ամիս է փաստացի անցել կապիտուլյացիայից հետո, ի՞նչ քայլ կա, բացի այն, որ սահմանապահ գյուղերի գյուղապետը մի քանի գյուղացիների հետ, թշնամու հետ բանակցում է սահմանագծման աշխատանքներում, ուրիշ առանջընթաց անվտանգության երաշխիքների իմաստով, անվտանգության բաղադրիչի ամրապնդման իմաստով եղել է, թե չէ, իհարկե չի եղել, բայց պետության թիվ 1 խնդիրը սա է, չէ՞, անվտանգության ապահովումը։ Այո, շատ լավ, պարոն Խաչատրյան, որպես ամփոփում այս պայմաններում, այս իրավիճակով, դուք ինչ ելքեր եք տեսնում տնտեսությունը կոլապս, այդ փոսից անելու, ինչպես դուք ասացիք, կոլապս, չասեմ, այդ բառը չօգտագործեմ, եւ գուցե շատ բարձրագույն չի, ամեն դեպքում զարգացման համար։
ամենակարևոր նախադրյալը անվտանգության բաղադրիչի ամրապնդումն է ու այն բոլոր անորոշությունների հստակեցումը, որը առկա է տնտեսությունում։ Տնտեսությունը, քանի դեռ երկիրը անվտանգ չի, զարգանալ չի կարող, ոչ օտարերկրացին է այստեղ ներդրում կատարելու, ոչ առավել եւս տեղացին, արտագաղթի տեմպերն են շատ մեծանալու, բարձրանալու են այդ քանակները, միգրացիոն հոսքերը, ինչը վերելու է իր հետ շղթայապար սոցիալ տնտեսական բազմաթիվ խնդիրներ։ Քանի դեռ անվտանգային բաղադրիչը լուծված չի, տնտեսական ոլորտում որևէ արմատական փոփոխություն ակնկալել չի կարելի։ Ու երկրորդ կարևոր նախապայմանը անվտանգային բաղադրիչը ապահովելուց հետո հետևողական տրամաբանված տնտեսական քաղաքականության իրականացումն է, որը ցավոք սրտի վստահաբար կարող եմ ասել, որ ներկա իշխանությունները իզորու չեն իրականացնել։ Հնարավոր է, բայց հնարավոր է։ Միանշանակ հնարավոր է, որովհետև երբ մարդը հիվանդ է, եթե դուք ունեք լավ բժիշկ, նրան շատ շուտ կարելի է ոտքի կանգնեցնել։ Եթե ունեք ապիկար բժիշկ, մարդը կմահանա։ Նույնը տնտեսության հետ է։ Հնարավոր է, եթե պրոֆեսիոնալները զբաղվեն այն գործով, ինչով պետք է զբաղվեն։ Շնորհակալ եմ զրույցի համար, պան Խաչատրյան։ Հարցազրույցի տաղավարում երկրում ստեղծված իրավիճակը քննարկում էինք տնտեսագետ, ԵՊՀ կառավարման և գործարության ամբիոնի վարիչ Կարլան Խաչատրյանի հետ։ Ամրը կհանդիպենք վաղը։